Նելլի Նովեմի «Հրաշքադարան» վիպակը շատ հետաքրքիր և արկածային գիրք է։ Այն պատմում է քաջ հերոսուհու Տաթևի մասին, ում ծնողները իր կամքին հակառակ իրեն ուղարկում են Հայաստանի հեռավոր գյուղերից մեկը։ Այնտեղ էին ապրում Շողեր տատն ու Սիմոն պապը։ Նա պետք է մնա Շողեր տատի և Սիմոն պապի տանը մեկ ամիս շարունակ։ Եվ հանկարծ մի սովորական օր նա հայտնվում է Շողեր տատի և Սիմոն պապի տան շքեղ ու մեծ գրադարանում, որտեղ անցկացնում է մեկ գիշեր և արթնանալով հայտնվում է հայկական գրական հերոսների մոտ։ Այն աշխարհում, որտեղ հավաքվել են հայկական գրական հերոսները, սկսած Սասունցի Դավթից, ավարտված Տորք Անգեղով ու Քաջ Նազարով։ Այսպիսի հետաքրքիր պատմությունների ու արկածների միջով է անցնում Տաթևը իր Շեկոյի հավատարիմ ընկերոջ հետ։ Նա պետք է օգներ և առաքելություն կատարեր, պետք է փրկեր հայկական գրական հերոսներին, որպեսզի մութ խավարը հաղթահարվեր և նրանք վերադառնան լուսավոր աշխարհ։